Մեխակ պապ, կա մի խորհուրդ, որ դուք կուզեք տաք մեզ 40 տարեկաններից, ձեր որդուն 60-70 տարեկաններին, որ ձեզ նման պայծառ միտք ունենան, երկար ու առողջ կյանք ունենան։ Գիտեք ինչ կա, կարող իմ խորհուրդը այնքան էլ հաջող խորհուրդ չլինի, որտեվ եթե ես իմ մասին չեմ կարողանում ասել, իմ խորհուրդը միայն կցանկանա, որ նրանք իրենց առողջությանը հետևեն սիստեմատիկ, ես լավ չեմ հետևել, դեռ քեզ էլ ասեմ, որ նրանք բարի լինեն բոլոր մարդկանց նկատմամբ, անփորձանք լինեն եւ հաջողություն կունենան երևի, եթե խռովկան չլինեն։ Կա մի բան, որ տեսնում եք երիտասարդները սխալ են անում, վատ են անում, չեն հասկանում։ Այո, շատ բաներ կան, որ երիտասարդները չեն հասկանում։ Հիմա էլ շատ բան կա։ Օրինակ, այս մեր ընտրական համակարգում մի սխալ բան կա էլի, որ պարտադիր մեկը գնացեք ընտրեք։ Ես ընտրությունը պատկերացնում եմ, որ ամեն մեկը լավ հասկանա ինչ է ընտրում, ումն է ընտրում, ամեն մեկը, բայց ոչ մեկը այդ մասին չի մտածում։ Դրա համար շատ դեպքում ժողովուրդն է տուժում։ Մենք ինչ անենք մեր երկրի համար, որ մեր պետությունը զորացնենք։ Գիտեք ինչ կա, մի մարդով, մի քանի մարդով, մի գյուղով ոչինչ էլ չեն կարող անել։ Դա պիտի արդեն հասարակությունը, ժողովուրդը կարողանա կողմնորոշվել։ Իսկ դրա համար անհրաժեշտ է լավ դաստիարակ ղեկավարներ, ճիշտ հասկացող ղեկավարներ, որ տատանումներ չլինի, որ այս ու այն կողմ նայողներ չլինեն, ժողովրդի մասին մտածողներ եթե լինեն, ինձ թվում է պապական լավ կլինի։ Կոլեկտիվ աշխատանքում այդ լավ կազմակերպողը ղեկավարն է, լավ կազմակերպողները ղեկավարվողներն են, որոնք խղճով պիտի մտածեն իրենց շրջանի, իրենց գյուղի, իրենց տարածքի մասին։ Հիմա ես կյանքի լավը չեմ տեսնում այս պահին։ Հայաստանի վիզը զարկվեց այն ժամանակ, երբ որ Հայաստանում մտավ տխրարչակ սեփականաշնորհումը։ Հայաստանը զոր հանրապետություն էր։ Իմ Սարուխանը զոր քաղաք գյուղ էր։ Սարուխանում կար կաբելի գործարան։ Հայաստանում երրորդը։ Երևան կաբել, Կամո կաբել, Սարուխան կաբել։ Հայաստանում կար, Սարուխանում կար յուղի պաների գործարան։ Սարուխանում կար դիպոլ արտադրամաս, որ 1000 հոգի էր աշխատում։ Բայց հիմա Հայաստանում ոչինչ չկա։ Չկա, որովհետև փոխվեց։ Հանգուցյալ Դեմիրճյանը որ մնար, գուցե տես չլներ այն ժամանակ, այսինքն մահանալուց առաջ թողեց գնալ Լենինգրադ, նոր հետո եկավ։ Սեփականաշնորհումը շատ վնաս տվեց։ Հիմա եթե Արզենից ցորը գնաս, կտեսնես բտատար շենքերը կողնած են, բայց շենքերի տերերը տխրարչակ գումար ունեցողներն են, որոնք ով գիտի ինչ ճանապարհով կարողացան գումար ձեռք բերել, վաուչեր ձեռք բերել եւ շենքեր գրավել։ Իսկ այդ շենքերի միջահրաշությունը դասգահները, սարքավորումները եւ այլը բոլորը վաճառվեցին, կարելի ասել օտարերկա հարևանների բնակիչների։ Հայերի մեջ կան մարդիկ, որոնք այդքան էլ լավ մարդիկ չեն։ Շատ դեպքում վատին տուրք են տալիս, շատ դեպքում նպաստում են վատին։ Եթե բոլորը խիղճ ունենան, խղճով մոտենան հարցին, ինչ թվում է ավելի լավ կլինի։ Ես այդպիսի մարդկանց գիտեմ, կոլեկտիվում եղել են, ես նրանց վատ մարդիկ եղել են մեկ-երկուսը, բայց ես նրանց ոչ մի վատություն չեմ արել, ինձ վատություն արել են, ոչ մի վատություն, ոչ թե միայն նրանց երեխաներն են աշխատել ինձ հետ, նրանց թոռներն են աշխատել ինձ հետ, բոլորին լավ եմ եղել, հաշվի չառնելով, որ նրանց հայրը կամ հայրը իհարկե մայրը չէ, հայրերը որ վատություն են արել։ Էդ էլ պիտի ներել իմանաս։ Որ հետ գնաք, մի 40 տարի հետ գնաք։ Որ հետ գնամ։ Որ հասնեք 60, ինչ կփոխեք։ Իհարկե, եթե հետ գնանք
կարող է իմ կյանքը ամբողջովին այլ կերպ դասավորվի, որտեղ ես իմ թերությունները, իմ կյանքի թերությունները լրիվ զգացել եմ, որն է թերին, որը չպիտի լիներ, այո, ես լավ արել եմ։ Որը պիտի չլիներ։ Եթե նորից 60 տարեկան լինեիք։ Եթե 60 տարեկան լինեի, հնարավոր է, որ ուսուցչությունը մնար էլի։ Հնարավոր է, որ Ոնց եք կարդում, ոնց եք Ասեմ։ հետևում քաղաքականությանը։ ես հիմա էլ, որ ասում եմ այպատ, հետևում այպատին, ես միայն, որտեղ դժվարանում եմ, միայն քաղաքականության վերաբերյալ հոդվածներն եմ կարդում, այն էլ ոչ լրիվ, ես քաղաքականությանը շատ ուժեղ եմ վերաբերվում, շատ ինձ ճիշտ եմ գնահատում, որովհետև ներկա իմ այս պայմաններում միջազգային մասշտաբի բոլոր գործերը մեզ մոտ բարձի թողի վիճակում են։ Չկա այն դիվանագետը, այն օրենքներ հասկացողը կան, մինիստր ունենք արտաքին գործերի, մեկ քիչ աշխուժ աշխատեց այս վերջերս, ճիշտ է, բայց դիվանագիտությունից բավականին երևույթի հեռու է։ Երկրորդ շնչառությունը կնայեք ձեր iPad-ով։ Երկրորդ շնչառությունը ինչու չեմ նայի։ Կնայեմ։ YouTube-ում կգտնեք, կնայեք։ Այդ iPad-ում ես չեմ կարող գտնել, ես միայն գտնում եմ թերթը, մեկ էլ գտնում եմ ռուսական մի բան, ռուսական կա, այդ երկուսից եմ օգտվում։ Ոչինչ, հիմա մեր հաղորդումն էլ կնայեք։ Նախ ձեզ կնայեք, այս հաղորդումը, հետո հաղորդումն եք նայեք։ Եթե հարցս գտնի կամ տղես գտնեն տան, անպայման կնայեմ։ Ես ձեզ լրագրողներին, բոլոր նման աշխատողներին ցանկանում եմ աշխարհի բարիքը, առողջություն, ամենակարևորը ճիշտ մտածելակերպ, որ նրանք չունենան այս կամ այն թեքությունը, այս կամ այն կողմը թեքվելը, որ նրանք ճիշտ պիտի լինեն։ Լրագրողը պիտի ամեն ինչ ճիշտ տանի, ճիշտ ունի վրա պիտի տնի։ Օֆելիա ջան, հիմա էլ կան լրագրողներ կան, որոնք դարված են միայն այս կամ այն ղեկավարի խոսքը պահպանելու կամ պնդելու համար։ Դա արդեն անշնորհություն է։ Ինձ թվում է լրագրողները յանալի մարդիկ են եւ նրանք հատուկ սանրվածքի, հատուկ կերտվածքի մարդիկ են, նրանք պիտի ճիշտը գնահատեն ամեն ինչում եւ ճիշտ մոտենան խնդիրներին։ Ես բողոքում եմ միայն ու միայն իրավակարգից։ Իրավակարգից եմ բողոքում, որ պիտի բոլոր մարդիկ կարողանան լավ ղեկավարել երկիրը։ Երկրի ղեկավարները պիտի լավ ղեկավարեն։ Դա կլինի ամենալավ գրավականը մեր երկրի։